Այս տարի հուլիսի 1-ից 1974 թվականի հունվարի 1-ից հետո ծնված աշխատող քաղաքացիների համար պարտադիր կդառնա կուտակային կենսաթոշակային համակարգը, այսինքն ստացված եկամտից 5%-ը կպահվի։ Ֆինանսների փոխնախարար Դավիթ Անանյանը նշում է, որ պետությունն անցում է կատարում մի այնպիսի համակարգի, երբ անձի կենսաթոշակի չափը կապվում է նրա ակտիվ գործունեության ժամանակաշրջանում մուծված հարկերի հետ։ Այսօր պետությունը ինչ է ասում, ասում է, ավելի լավ է ես մի քիչ քեզ ստիպեմ, որ դու մի 5% ավելացնես քո հարկային բեռը։ Այսօր, երբ որ դու երիտասարդ ես, ավիոնով լեցուն, ապրում ես, աշխատավարձ ես ստանում, այդ աշխատավարձից որոշակի մասը քո անձնական հաշվին կուտակի, որ թոշակային տարիքդ լրանալուց հետո դու ունենաս ավելի արժանապատիվ կյանք։ Նշենք, որ օրենքը պետք է ուժի մեջ մտներ դեռևս 2017 թվականին։ Հետաձգումը եղավ, եթե հիշում եք, ժողովրդի ցասումի պատճառով իշխանությունը որոշեց այս անգամ ընդառաջ գնալ երիտասարդներին հիմնական, որտեղ երիտասարդներն էին հեգեմոն այդ շարժման։ Իմ կարծիքով, եթե ես որպես տնտեսագետ, որպես քաղաքացի, ասեմ, որ թերևս հետաձգելը այնքան էլ ճիշտ չէր, պետք չէր հետաձգել, հենց պետք էր ինչքան շուտ մտնեինք մեկ այս համակարգ, այնքան ավելի լավ։ Մեր հարցին, թե արդյոք երիտասարդների այն մտավախությունը, որ տարիներ անց իրենց կուտակած գումարները հնարավոր է չծառայեն նպատակին, փոխնախարարը պատասխանում է. Եթե երիտասարդներին հիմա անհասանելի է թվում այդ ժամանակաշրջանը, ապա միջին տարիքի քաղաքացիներն արդեն մտածում են կենսաթոշակային տարիքին մոտ լինելու մասին։ Քաղաքակիրթ աշխարհում ցանկացած պետություն վերցրեք, պետության նկատմամբ կամ իշխանության նկատմամբ գրեթե միշտ կա անվստահություն։ Եվ գիտեք, այդ անվստահությունը հենց կարող ենք մենք բոլորս արձանագրել, որ թերևս այն շարժիչ ուժն է, որը որ կառավարություններին պետք է միշտ զգաստ և զգոն պահի, որ ինքը միշտ հաշվի նստի հասարակության, այդ զգացողության առկայության հետ։ Ցանկացած երկարաժամկետ ռազմամարություն ցուցադրում է երկրի կամ կառավարության ուղղակի կեցվածքը, որ ինքը պատրաստ է երկարաժամկետ ծրագրեր իրականացնելու։ Նշենք նաև, որ այս տարի 150 000 դրամից ավելի աշխատավարձ ստացողների եկամտային հարկը կավելանա 2%-ով, գործող 26-ի փոխարեն կազմելով 28%, իսկ մինչև 150 000 դրամ ստացողների եկամտահարկը կնվազի դառնալով 23%։